քվեարկեն, քվեարկությանը դրվում, լուսա նույնիսկ եթե չընդունվի, ես չկանխորոշեմ ավարտը քվեարկության։ Քվեարկությանը դրվում Լուսավոր Հայաստան խմբակցության ներկայացրած արտակարգ դրության իրավական ռեժիմով նախատեսված որոշակի միջոցառումների իրականացումը չեղյալ հայտարարելու մասին ազգային ժողովի որոշման նախագիծ ընդունելու մասին հարցը տեղեկացնեմ, որ արտակարգ դրությունը վերացնելու կամ արտակարգ դրության իրավական ռեժիմով նախատեսված միջոցառումների իրականացումը չեղյալ հայտարարելու մասին ազգային ժողովի որոշումը կարող է ընդունվել պատգամավորների ընդհանուր թվի ձայների մեծամասնությամբ եւ այսպես քվեարկություն։ Կողմ 14 դեմ 77 ձեռնպահ 15 որոշումը չի ընդունվել։ Հարգելի գործընկերներ, հատուկ նիստը ավարտված է։